Բարեկամներ, ինչպես շատերդ գիտեք, նոյեմբերի 10-ին երեկոյան ժամը 7:30-ից ստար Սատուրնում տեղի կունենա մեծ երազանք անվանունով Մարիանա Սարգսյանի բարեգործական մենահամերգը։ Այդ կապակցությամբ մեր տաղավարը հրավիրել հենց իրեն՝ երգչուհի, ուսուցչուհի, բանաստեղծուհի եւ մի շարք միջոցառումների կազմակերպչուհի Մարիանա Սարգսյանին։ Բարի ես եկել, Մարիանա։ Բարև ձեզ։ Համերգին մնացել են հաշված օրեր, ինչ զգացողություն ես, ինչպես ես քեզ զգում։ Շատ ուրախ եմ եւ անհամբեր սպասում եմ այդ պահը, որ գա, որտեղ երկար ժամանակ ենք աշխատել այս ծրագրի վրա եւ անհամբեր սպասում եմ ներկայացնելու մեր սիրելի հանդիսատեսին։ Մարիան, ես գիտեմ դու ինչ պատասխանատվությամբ ես մոտենում քո բոլոր համերգներին, մանավանդ այս մեծ մենահամերգը, որ ունենալու ես, բայց քեզնից բացի նաեւ, եթե չեմ սխալվում, հյուրեր են լինելու համերգին։ Այո։ Ովքեր են լինելու, ուզում ես այդ մասին մեզ տեղեկացնել։ Իդեպ նշեմ, որ նոր երգ եմ գրել, երաժշտություն եւ խոսքեր, եւ այդ օրը պետք է ներկայացնեն։ Առաջին անգամ են հնչելու նոր երգ։ Առաջին անգամ պրեմիերա է լինելու եւ ներկայացնելու եմ սիրված երգիչ Ռազմիկ Մանսուրյանի հետ։ Բացի այդ ունենալու եմ դուետներ, գեղեցիկ դուետներ Mr. X-ի հետ եւ ամբողջ բուկետը հայկական, այո, երկարվեստի։ Այո, այո, եւ ունենալու եմ Ջութակի եւ Դաշնամուրի կատարում, գեղեցիկ կատարում Սվետլանա Օգանեսյանի եւ Շուշաննա Հակոբյանի կատարմամբ, եւ հաղորդումը վարելու է պարոն Օգարյանը իր գեղեցիկ մեջբերումներով բանաստեղծական։ Հա, շատ հաճելի է։ Եվ մենք գիտենք, որ դու բացի ուրեմն երկելուց նաև զբաղված ես, շատ զբաղված ես ուրեմն կրթական եւ կուլտուրական ուրեմն միջոցառումներով։ Պատմում ես այդ մասին, ինչեր ես դու արել եւ ինչեր ես պատրաստվում անել այդ ուղղությամբ։ Ամերիկյան դպրոցում դասավանդում եմ հայոց լեզու երեխաներին, եւ այդ դպրոցում էլ հենց Եղեռնի 100-ամյակի հետ կապված գեղեցիկ միջոցառում կազմակերպեցի ցուցահանդես, որտեղ ներկայացրեցի հայ ազգիս, հայ ժողովրդիս մշակույթը, ձեռքի աշխատանքներ, շատ գեղեցիկ միջոցառում եղավ, եւ սաներս էլ հենց Հայաստանի մասին, մեր հայրենիքի մասին դետալներ նշեցին բոլոր ներկաներին, եւ դրանից բացի 32 տարի շարունակ Գրանադա Հիլս պարադում երբևիցե ոչ մի հայկական մշակույթ չի ներկայացվել, եւ իմ սաների հետ միասին առաջին անգամ ներկայացրեցինք եւ երրորդ տեղ հաղթանակի արժանացանք։ Ինչով եւ շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Եվ մի փոքր էլ ձեր ապագա ինչեր եք ծրագրում, ինչեր եք անում։ Սա իդեպ նշեմ, որ համայնքում 5 տարի շարունակ միակ կազմակերպությունն է Miss եւ Mr. World USA երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնն եմ կազմակերպում, այս տարի կլինի 5-րդ տարին, եւ երեխաներին սովորեցնում եմ քայլված, կեցված, բեմական տեսք եւ համարձակություն։ Ինչպես գիտեք, մեր բոլոր եւ համարձակություն։ Այո։ Բարյան, իսկ դուք որտեղ եք սովորել համարձակություն, որ կրթական ինչներ, որտեղ այո, դժվար է դա սովորել։ Եվ տարիների փորձն էլ ավելի էլ համարձակեք ես։ Ուրախ եմ, Մարիանա ջան, շատ ուրախ եմ, որ նման գործունեություն եք ազգօգուտ եւ մարդօգուտ, ասեմ, գործունեություն եք ծավալել։ Բարեկամներ, մեկ անգամ եւս հիշեցնեմ ձեզ, որ համերգը տեղի կունենա նոյեմբերի 10-ին երեկոյան ժամը 7:30-ին Stars թատրոնում, այնպես չէ, բոլորից սպասում ենք այնտեղ Մարիանայի մեր մենահամերգը։ Ուրիշ ինչ կուզենայիք ասել մեր հեռուստատիտողների, Մարիանա։ Հեռուստատիտողներին ուզում եմ կոչանեմ, որպեսզի ներկա գտնվեք եւ վայելեք գեղեցիկ երաժշտություն, եւ ձեր ներկա գտնվելով նաեւ պետք է հաճույք պատճառեք, որովհետեւ սա բարեգործական համերգ է լինելու։ Եվ իդեպ ուր են ուղղվելու, հա, դրամները բարեգործական։ Իմ երազանքն է եղել, այդ իսկ պատճառով ես իմ համերգը անվանել եմ A Big Dream, այսինքն մեծ երազանք, քանի որ երազանքս է եղել համերգս կազմակերպել, ներկայացնել իմ տաղանդը, եւ իմ տաղանդը ներկայացնելով ժողովրդին հաճույք պատճառել եւ գումարը, շահույթը հավաքելով մեկնեմ հայրենիք, Երևանի մանկատան երեխաների հետ զրուցեմ, տեսնեմ, թե ինչն է իրենց երազանքը իրականացնելու, եւ որոշ չափ ժպիտ եւ ուրախություն հրճվանք պատճառելով այդ ամենը անեմ։ Դա իմ երազանքն է եղել, եւ հույսով եմ, սիրելի հեռուստադիտող, ձեր օգնության եւ իմ օգնության այս ամենը կիրականանա։ Բարեկամներ, մեկ անգամ եւս նոյեմբերի 10-ին երեկոյան 7:30-ին Stars թատրոնում։ Շնորհակալություն, ես գիտեմ ինչքան քիչ ժամանակ ունեք դուք այս օրերին, բազում եք փորձերի, եւ հաջողություն ձեզ նոյեմբերի 10-ին։ Անչափ շնորհակալ եմ նմանապես։